Ողջույն, շաբաթն ավարտվում է, հետևաբար ճիշտ ժամանակն է ամփոփել զինուժի օրակարգային թեմաները։ Առաջիկա 45 րոպեներին մենք կներկայացնենք բանակային վերջին 7 օրվա գլխավոր իրադարձությունները։ Մինչև հիմնական թեմաներին անցնելը նախ համառոտ և մեկ տեսաշարով շաբաթվա առանցքային իրադարձությունների մասին։ Մեկնարկել է ամառային զորակոչը զինակոչիկների առաջին խմբին, բանակը ճանապարհել պաշտպանության նախարարը։ Հատուկ ուշադրություն բժշկական հետազոտություններին և զինակոչիկների մասնագիտական կարողություններին։ Գլխավոր շտաբի պետը անձամբ է հետևել հավաքակայանի անցուդարձին։ Օգնություն եղբայրական ժողովրդին Սիրիայում մարդասիրական առաքելությունն ավարտած հայ մասնագետների առաջին խմբին ընդունել է կառավարության ղեկավարը։ Եվ արդիականացվում են հանրապետության զորամասերի ճաշարանները, նոր կառուցվածքին և որակին առաջինը ծանոթացել են լրագրողները։ Եվ այսպես, այս շաբաթ մեկնարկեց 2019-ի ամառային զորակոչը։ Սա հայկական զինվաճուրերի համալրման և սերնդափոխության ամենամասշտաբային գործընթացն է, որի ընթացքում 2 տարից առայաց տղաները վերադառնում են և բանակի շարքերը լրացնում են նորերը։ Զորակոչի բուն գործընթացը սկսվեց հուլիսի 1-ին, շաբաթասկզբին։ Միջդեռ պաշտպանական գերատեսչությունը այս զորակոչին պատրաստվում է նախորդից անմիջապես հետո։ Վերջին ամիսներին բոլոր զինկոմիսարիատներն ակտիվ աշխատել են հաշվարել զինակոչիկներին, լրացրել փաստաթղթերը և սկսել ճանապարհել նրանց։ Զորակոչը մեր երկրում պարզապես զինվորական միջոցառում չէ, այն տոն է, որը նշում են բոլորը վաղ առավոտից զինվորական կոմիսարիատի բակից և երկու պարով ճանապարհում են իրենց որդիներին ու ընկերներին հայրենիքի պարտ կտալու։ Զորքեր մեկնող տղաների առաջին խմբին շնորհավորելու գերազանց ծառայություն է մաղթել պաշտպանության նախարարը։ Դավիթ Տոնյանը մեր նորօրյա հերոսներին փոխանցել է իր ավանդական ուղերձը. Փառքով ծառայեք։ Զինկոմիսարիատի վերջին այցելուն է ֆիզիկապես առողջ, կոփված ու պատրաստական զինակոչիկը։ Զինկոմիսարի մաղթանքը երկրորդում են ծնողները, ընկերները, արդեն դրսում, ավտոբուսի դռների մոտ։ Զորակոչի մեկնարկը տալիս են մեծ ոգևորությամբ, ծափերով, երգերով ու հոգևորականի օրհնությամբ։ Վարչական շրջանների ղեկավարներն ու հոգևոր դասը շնորհավորում են տղաներին, նրանց ծնողներին։ Գլխավոր մաղթանքը գնդապետինն է, լիակազմ վերադառնան։ Հորդորում են բոլոր տղաներին, ինչքան որ ուղարկել ենք ծառայության, այնքան էլ երբ վերադառնան իրանց ընտանիքները։ Գալեսյան Լևոն։ Հավաքակայանում հանձնաժողովները պատրաստ սպասում են, որ բոլորին ընդունեն, մանրակրկիտ հետազոտեն ըստ կարգի ճանապարհին։ Մինչև ընտրական հանձնաժողովի որոշումը ևս մեկ սենյակում են հավաքվում, լսում եսեմ ծրագրի մասին, ծանոթանում պայմաններին։ Ովքեր ընտրում են, մնում են սենյակում, մյուսները կպատմեն կրթության մասին։ Հանձնաժողովն է որոշում զորակոչել ուսումնական զորամաս, հատուկ նշանակության ստորաբաժանում, թե ընդգրկել որևէ զորատեսակի կազմում։ Եթե ծնվել ենք հայենք, ուրեմն կծառայենք մեր հայրենիքին, 2 տարի պարքա տանկանք հասնենք մեր ծնողներին։ Հանդերձավորումից հետո լիարժեք զինվոր են, այս տեսքով էլ կմասնակցեն վիճակահանությանը, որին տեսախցիկների օգնությամբ կհետևեն ծնողները։ Զորամասի ընտրությունից անմիջապես հետո առաջինը պաշտպանության նախարարն է շնորհավորում ձեռքը սեղմում։ Եղբորը ճանապարհող փոքրիկ Դավիթը նախարար Տոնյանի հետ ողջունում ու հաջողություն է մաղթում զինակոչիկներին։ Շնորհավորի ապերին, շնորհավորի, տես։ Այսօրվանից դուք մեր շարքերը ուտակ։ Շատ մեծ ընտանիք։ Պաշտպանական գերատեսչության ղեկավարին ծնողները դիմավորում են ծափերով ու շնորհակալական խոսքով։ Հարց ու պատասխանից հետո Դավիթ Տոնյանը ծնողներին վստահեցնում է բանակի յուրաքանչյուր ժամկետային իր տղան է, իր զինվոր որդու պես։ Բոլորս իրար հետ դեպի աղթանակներ, մեծ աղթանակներ։ Լավ տրամադրություն ձեզ։ Հավաքակայանի յուրաքանչյուր մասնաշենքում, սենյակում, հանձնաժողովում նախարար Տոնյանը կանգ է առնում հետևում գործընթացին զրուցում պատասխանատուների հետ։ Այս պահի դրությամբ չունենք այնպիսի զինակոչիկներ, որոնք պատրաստ չլինեն ծառայելու, հոգեպես եւ բարոյապես բոլորը պատրաստ են ծառայելու Հայաստանի Հանրապետության զինված ուժերում։ Գերատեսչության ղեկավարի հորդորն ու պահանջն է մեծ ուշադրություն դարձնել զինակոչիկների առողջական վիճակին եւ նկատի ունենալ յուրաքանչյուրի մասնագիտական կարողությունները։ Թափանցիկ եւ արդյունավետ կազմակերպելու հանձնարարությունը տրված, նաեւ հնարավորինս ուշադրի լինեն մասնագիտացման առումը, որպեսզի ճիշտ մասնագիտացումներով զորակոչը իրականացվի և կարողանան իրենց գիտելիքները և հմտությունները ճիշտ օգտագործենք զինված ուժերում։
Նախարարները ճանապարհում է զինակոչիկներին մեկ հիմնական մաղթանքով՝ անվտանգ ծառայություն և բարձր առաջադիմություն առաջիկա երկամյակում։ Նորեկներին զորամասում ընդունում են ստորաբաժանումների հրամանատարները։ Տղաների տրամադրությունը բարձր է զինվորի կարգավիճակում ավելի ինքնավստահ են մեծ ակնկալիքներով փառքով տուն վերադառնալու պատրաստակամությամբ։ 6 ամսվա ընթացքում ես ամեն ինչ պետք է սովորեմ բարձր շատ լավ բանով, որ կարողանամ իմ վրա դրված պատասխանատվության տակից լավ դուրս գալ։ Ծանր օրվա ավարտն ազդարարում են զորամասի ժամանակակից ճաշարանում, սնվում են ու շտապում զորանոց։ Վաղվանից սկսվում է երկամյա ծառայության առաջին շրջանը, կսերտեն զինվորական գործն ու ծնողներին կհանդիպեն մոտ 1 ամիս անց, երթման հանդիսավոր արարողությանը։ Դավիթ Դավթյան, Անդրանիկ Արթենյան, Զինուժ։ Նորակոչի ամբողջ գործընթացը Զինուժի ղեկավար կազմի ուշադրության կենտրոնում է։ Գլխավոր շտաբը մեծ ջանքեր է գործադրել, որպեսզի այն իրականացվի բարձր մակարդակով, թափանցիկ և առանց խնդիրների։ Ուշադրության կենտրոնում հատկապես կենտրոնական հավաքակայանն է, որտեղ իրականացվում են հիմնական գործողությունները։ Պաշտպանական գերատեսչությունը մասնավորապես կարևորում է զինակոչիկների բուժզննությունը և լիարժեք հետազոտված տղաներին զորքեր ուղարկել է։ Երկրորդը զորակոչվող տղաների մասնագիտական կարողությունների ուսումնասիրումն է ու ըստ այդ են որոշում կայացնելը, թե որ ստորաբաժանման կազմում է ծառայելու երիտասարդը։ Այս շաբաթ զորակոչիկներին և նրանց ծնողներին հանդիպել հանձնաժողովների պատասխանատուների հետ զրուցել է զինված ուժերի գլխավոր շտաբի պետը։ Գեներալ լեյտենանտ Արտակ Դավթյանը հանձնարարականներ է տվել թիկունքային ապահովման բուժ հետազոտություններ իրականացնող ստորաբաժանումներին։ Դեոլի հարվածների ու հայրենասիրական երկերի հնչյունների ներքո ծապողջյուններով ու օրվան բնորոշ բարձր տրամադրությամբ Երևանի համար մեկ զինկու միսարիատում մեկնարկեց ամառային զորակոչը։ Օրվա հերոսները զորակոչիկներն են, նրանց ծափերով դիմավորում են ծնողները, հարազատներն ու ընկերները։ Մենք ուրախ ենք, որ այդպիսի տղա ունենք, այդպիսի թոր ունենք, որ պետք է ծառայի հայրենիքին։ 18 տարի պահել մեծացրել ենք, 2 տարիս էլ տալիս ենք ձեզ, տարեք, թող մեր սահմանը պաշտպանեն։ Մեծ սրտով խրկում եմ Հայաստանի Հանրապետության համար ծառայի թորնիկը։ Վաղ առավոտից զինկոմիսարիատի աշխատակիցները մեկ առ մեկ չափում են տղաների ջերմությունը, ստուգում նրանց անձնական գործերը, մաղթում խաղաղ ծառայություն։ Տղայա, որ դի ծառայի։ Օրը հիշարժան է նաև Մինաս Գասպարյանի համար։ Զորակոչիկի հայրը հպարտ է, այսօրվանից իր տղաները զինվոր, վստահ է, որդին պատվով կանցնի տղամարդու կայացման երկամյա ճանապարհը։ 81-82 թիվ պրիզիվ եմ եղել, մինչև այսօր մենք բանակի ընկերներով կապերի մեջ ենք, ընտանիքներով, թոռներով, ինքը հետի տեսել է, դրանով մեծացել է ու կարծում եմ այդ երևի այդ դաստիարակությունն է, որ ինքը տենց ուզում էր գնալ ծառայել ու ուտմա ծառայել։ Զինակոչիկներին հավաքում ջերմ խոսքեր ասում նաև զինվորական կոմիսարը։ Գնդապետը շնորհավորում է տղաներին կյանքի կարևորագույն փուլի կապակցությամբ, հորդորում լինել ընկերասեր ու սրտացավ միմյանց հանդեպ։ Այսպես իրար հետ բոլորդ հարազատ եք այսօրվանից։ Չեմ ասում, որ միտեղ եք ծառայելու, բայց ծառայելու եք ձեր հասակակից տղաների հետ, ձեր ավակ ընկերների հետ, ովքեր արդեն ծառայողական փորձ ունեն։ Իմացեք, որ ինչքան լավ ծառայեք, այդքան ժամանակ կարող եք անցնել։ Ռոպեն Իրանց զինկոմիսարիատի բակում տղաները նստում են ավտոբուսները, իսկ տիկին ոսկեհատը ավանդույթի համաձայն ջուր է լցնում նրանց հետևից։ Ես բանակս հայոց։ Նախքան հավաքակային ուղևորվելը զինակոչիկները այցելեցին Սրբոսն ատակած եկեղեցին, որտեղ անցկացվեց զինվորի օրհնության կարգ, ընթերցվեց պահպանի ճաղոտք։ Ազատիա հերևելի եւ աներևույթ ճշնամբույթ։ Էդգարը գիտակից կյանքի մեծ մասը բնակվել է արտերկրում, անգամ մայրենին է մոռացել, բայց 18-ը լրանալու պես հարազատների հետ վերադարձել է հայրենիք ու ներկայացել զինկոմիսարիատ։ Ասում է, այլ տարբերակ իր խիղճը չէր տանի։ Ես я не смогу сюда прийти свою бабушку поцеловать։ Չէ, որ ցավ եմ ապրելու, եթե բանակից խուսափելու պատճառով չկարողանամ գալ այստեղ, գրկել տատիկիս։ Ավելի լավ չէ գալ, ծառայել 2 տարի ու դրանից հետո հանգիստ խղճով շարունակել կյանքը, ուզած պահին այցելել հայրենիք, հանդիպել հարազատներիս։ Նպարտում էլ տովովս իրանք երկու աղբերն էլ փախնելու ոչ մի մտադրություն չեն ունեցել, մենք միշտ ծառայելու ենք ու ծառայելու ենք մեր հայրենիքի համար։ Մոտեցավ հրաժեշտի պահը, եւս մեկ ակնթարթ եւ ավտոբուսները ծապողջունների ներքո ուղություն են վերցնում դեպի կենտրոնական հավաքակայան։
քաղաքականը ժամ առ ժամ համալրվում է զինվորական ծառայության առաջին քայլերը անող երիտասարդներով։ Մինչ մի խումբը պատրաստվում է վիճակայունությանը, մյուսները նոր են ոտք դնում հավաքականը, անցնում բուժզննման վերջին փուլը։ 6-8 մինատղա ջան, բայց ծառայություն։ Նպատակը մեկն է՝ բացառել զինծառայության համար ոչ պիտանի երիտասարդների մուտքը ազգային բանակ։ Զննումից հետո, եթե հանձնաժողովի բժիշկներից որևիցե մեկի մոտ կասկած է մնում առողջական վիճակի վերաբերյալ, կամ թեկուզ սուբյեկտիվ կարծիք է ձևավորվում երեխայի առողջական վիճակի մասին, հայտնակոչիկը պարտադիր կրկնակի փորձակնվում է, թե կենտրոնական հոսպիտալի բազայի վրա, թե քաղաքացիական հիվանդանոցների, միայն առողջական վիճակը հաստատվելուց հետո նոր զորակոչվում բանակ։ Այս սենյակում տղաները շարք են կանգնում, պատմում ընտանեկան դրության, մասնակիտության նաև հմտությունների մասին։ Այստեղ և այս կերպ է որոշվում, պատանին կմեկնի ուսումնական զորամաս, կլինի վարորդ, թե կզորակոչվի ընդհանուր հիմունքներով։ Եսօրին հավաքականում ճաշի ժամն է, տղաները առաջին անգամ ոտք են դնում զինվորական ճաշարան, համտեսում ճաշերն ու գոհունակությամբ փաստում, համերը, տանը պատրաստված ճաշի նման։ Շատ լավ ամեն ինչ, սենց է պատկերացնում ինձ, տանպես համով։ Զորակոչի առաջին օրը հավաքականում էր նաև զինված ուժերի գլխավոր շտաբի պետը, գեներալ լեյտենանտ Արտակ Դավթյանը շրջում է հավաքականում, տեղում հետևում զորակոչային տարբեր հանձնաժողովների աշխատանքին։ Որպեսզի ամեն ինչ կատարվի ըստ կարգի, ոնց որ հաստատված է պաշտպանության նախարարի գլխավոր շտաբի պետի անպատասխան հրամաններով, բոլոր միջոցառումը իրականացնեն հրամաններին օրենքին տառին անպատասխան։ Արտակ Դավթյանը անկեղծ զրույցի է բռնվում նաև զորակոչիկների հետ, անմիջական շփման միջոցով հետաքրքրվում զորակոչի գործընթացից, լսում նրանց կարծիքներն ու առաջարկները։ Գեներալ լեյտենանտ հանդիպումը նաև ցնողներին, հետաքրքրվում նրանց տրամադրվածությամբ, շնորհակալություն հայտնում պատրաստական ու հայրենանվեր որդիներ դաստիարակելու համար։ Ամեն ինչ փորձում ենք անել, որպեսզի հաջող անցնի, եւ այստեղ սկսած միջոցառումներից, որպեսզի եւ արդարության սկզբունքը եւ հաստատված հրամանները կատարվեն, ինչ որ կան, լավ եղեք, հաջողություն եւ շնորհակալություն զինվորներեք ձեր ներծիված ժողովուրդ։ Հաջորդ կանգառը հանդերձանում է։ Զինակոչիկները ստանում են իրենց առաջին համազգեստները, հագնում, համեմատում ու ոգևորությամբ սպասում դրանցով ծնողների ներկայանալուն։ Ես ֆորմով քեզ ավելի քաջ եմ զգում, էլի, ավելի վստահ, ավելի խիզախ։ Զգում եմ, որ արդեն տղամարդ եմ դարձել։ Գիտակցում ես, որ այժմ ամբողջ երկիրը իր հույսն ու հավատը քեզ հետ է կապում։ Հենց դրա համար էլ եկել եմ այստեղ։ Եկավ վիճակայունության պահը։ Զինակոչիկները մեկ առ մեկ մոտենում են պտտվող թմբուկին ու հանելով ծածկագրերից մեկը, բարձրաձայն արտասանում են զորամասի պայմանական համարը, որտեղ անցկացնելու են առաջիկա ժամկետային ծառայությունը։ Սա ինչ խոսք, ամենալարված եւ կարեւոր պահն է թե տղաների, թե նրանց ծնողների համար, որոնք որդիների ընտրության հետևում են հարևան սրահում փակցված հեռուստաէկրանների միջոցով։ Շատերը միայն ձայնից էին ճանաչում միանման զին համազգեստներ հակած ու թվում է արդեն իսկ առնականացած որդիներին։ Սրտներում ծնողական հպարտությունն է, շուրթներին մաղթանքը, լինեն զգոն ու աճելուրջ, պատվով ծառայեն, փառքով վերադառնան հայրենի օջախներ։ Հպարտություն ա, որ տղես բանակային ա դառել, ես էլ զինվորի հայր եմ։ Տղա ունենք, ուրեմն զինվոր եմ, սո։ Զինվորի հայր եք։ Իսկ նա որ զինվոր եմ ճանապարհով։ Առողջ ծառայություն բոլոր զինվորների համար։ Ուժի մենյա։ Ես շուտով կվերադառնամ, սպասիր ինձ, գնում եմ երկու տարով, ես միշտ կողքիդ կլինեմ։ Եվ չեմ դստաբար։ Ներսես Սիվանյան, Անդրանիկ Արթենյան, Զինուժ։ Այս օրերին շարունակվում են նաև զինված ուժերում ստեղծված հատուկ ստորաբաժանումներում ծառայելու քննությունները։ Սա հնարավորություն է տալիս բացառիկ ունակություններ ունեցող տղաներին զինծառայությունն անցկացնել չկտրվելով մասնագիտությունից, օրինակ՝ գիտական վաշտի կազմում։ Լավագույնները կզորակոչվեն այս ստորաբաժանում և կիրականացնեն հատուկ առաջադրանքներ, կկատարեն ուսումնասիրություններ, կպատրաստեն ռազմաարդյունաբերության հարենական նախագծեր։ Գիտական վաշտի տղաների անցած հերթափոխն արդեն հաջողություններ է գրանցել և մասնակիցը դարձել կարևոր նախաձեռնությունների։ Նորերն այս օրերին քննություն են հանձնում, պատասխանում հանձնաժողովի հարցերին, ներկայացնում իրենց փորձն ու գիտելիքը, կրթությունն ու կարողությունը։ Այս ամենի հանրագումարի շնորհիվ էլ հայտնի կդառնան այն տղաները, որոնք ունակ են արդյունավետ գործել տեխնոլոգիական վաշտում, որը դեռ բազմաթիվ գաղափարներ է կյանքի կոչելու։ 2002 համակարգի լազերային հեռաչափի և ընդունող համակարգի օպտիկական առանցքների զուգահեռությունն եմ փորձում ապահովել։ Էդգարն արդեն 1 տարի է, ինչ ժամկետային զինծառայությունն անցկացնում է Պաշտպանության նախարարության տեխնոլոգիական վաշտում։ Իր գործի գիտակն է,
Երբ հայտարարվեց գիտական վաշտի զինծառայողների մրցույթ, Էդգարը որոշեց մասնակցել ու անցնելով բոլոր փուլերը, ներգրավվեց Վաշտում ու այսօր Պաշտպանության նախարարության հետ համագործակցող գիտահետազոտական ընկերություններից մեկում բարդ ու պատասխանատու աշխատանք է կատարում։ Ես զբաղվել եմ այս աշխատանքով, ինձ եղել է հետաքրքիր, հիմա իմ համար լավ այն անով, որ ես չեմ կտրվում իմ մասնագիտությունից, շարունակում եմ ավելի զարգանալ ու ավելի օգտակար լինել բնագավառին։ Նույն կերպ Վաշտում հայտնվեց Կարենը, այս պահին հրետանային հետախուզման ու կրակի կառավարման համակարգի վրա է աշխատում, գլխավոր ծրագրավորողն է։ Դե մինչև էլ աշխատել է այս հիմնարկի հետ պայմանագրային, հետո որ իմացա այս Վաշտի բացման մասին, ճիշտ ասած շատ ուրախացա, որովհետև կարծում եմ, որ մեր հայոց բանակում լիք խելացի տաղանդավոր երիտասարդներ կան, ովքեր կարող են օգուտ տալ, հատկապես այն փուլում, որ հիմի պայքարը գնում է ավելի շատ տեխնոլոգիական ասպարեզում։ Եվ ուրախացա, փորձեցի իմ ռումանն ներդնել այս Վաշտում, լինելով առաջի զորակոչիկներից մեկը։ Նրան օգնում է Վարդգեսը, ծրագիրը գրել, ստուգել, փորձարկել, ուղղել սխալներն ու համակարգը վերել կատարյալ վիճակի։ Սա է նրանց այսօրվա խնդիրը։ Ինձ թվում է այն անձինք, որոնք փորձ ունեն, գիտելիքներ ունեն այս ոլորտում, ավելի լավ է այս ձևով ծառայեն, որ կարողանան ռազմական արտադրանքը Հայաստանի նոր մակարդակի անեն, ու սրանով ինձ թվում է մենք նպաստում ենք հենց այդ խնդրի լուծմանը։ Տեխնոլոգիական վաշտի ստեղծումը մեր զինծառայողները փայլուն գաղափար են համարում։ Վաշտը հնարավորություն է տալիս զինծառայողներին իրենց նեղ մասնագիտական ունակությունները կիրառել սպառազինության և ռազմական տեխնիկայի արդիականացման նոր նախագծերի մշակման գործում։ Գոհ են և տղաները, և նրանց ղեկավարները։ Ես գոհ եմ, իրանք արդարացնում են, շատ կարևոր են, նույնիսկ հիմա օրինակ գիտենք խնդիր ունեն, իրանց մոտ վերակարգերը ինչ-որ շատանում են, այդ վերակարգերը ազդում է մեր աշխատանքի վրա։ Եվ մինչև մեր զինծառայողները հերթական գիտական նորամուծությունն են փորձարկում, մեկնարկում է 2019-ի ամառային զորակոչը։ Գիտական վաշտին համալրում է պետք, նոր մասնակիցներ են անհրաժեշտ։ Հենց այս շաբաթ մեկնարկեց Պաշտպանության նախարարության տեխնոլոգիական վաշտի մրցույթի առաջին փուլը։ Տեխնոլոգիական վաշտը հիմնավորվել և ստեղծվել է այն նպատակով, որ զորակոչիկների մասնագիտական հմտությունները, գիտելիքները առավելագույնս կիրառվեն, լավագույն արդյունավետությամբ կիրառվեն զինված ուժերի շահերի կարիքների համար։ Մասնակիցները, վաշտի դիմորդներն ընտրվում են էլեկտրոնային հայտերի հիման վրա, նախապայմաններից մեկը բարձրագույն կրթություն ունենալն է։ Հաջորդ ծերունդը, որը արդեն մեր հետևից գալիս է, իրենք իրենց մագարտագործ զարգացվածության աստիճանով ավելի բարձր են, ու ինձ թվում է, որ իրանց ներգրավվածությունը գիտական վաշտում ավելի հոգուտ կբերի մեր հայկական բանակի ընդհանուր զարգացվածության։ Քննություններն անցկացվում են 3 փուլով։ Առաջինում ստուգվում է նրանց ընդհանուր զարգացվածությունը, հարցերը հիմնականում վերաբերում են ճշգրիտ գիտություններին։ Երկրորդ փուլում մասնագիտական քննությունն է, վերջին փուլում ավելի խորացված ու նեղ մասնագիտական հարցեր են, որոնց սպառիչ պատասխանելուց հետո միայն դիմորդը կարող է ընդգրկվել գիտական վաշտում։ Զինծառայողները բոլորը զբաղված են կարևոր նշանակություն ունեցող հետազոտական աշխատանքներում, և նրանց բոլորի աշխատանքի արդյունավետությունը պարբերաբար գնահատվում է և աշխատանքների ղեկավարների և ռազմաարդյունավետության կոմիտեի և պաշտպանության նախարարության կողմից։ Վաշտի զինծառայողները հիմնականում ներգրավված են զինված ուժերի պատվերով կատարվող գիտահետազոտական, փորձարարակոնստրուկտորական աշխատանքներում և իրենց ներդրումն ունեն զենքի, զինամթերքի, սպառազինության և ռազմական տեխնիկայի նոր նմուշների մշակման գործում։ Այդ զինծառայողները ուժերով կատարվում են համապատասխան նախագծային աշխատանքներ, այդ թվում ինժեներական որոշակի աշխատանքներ են կատարվել մեր համապատասխան ստորաբաժանումների կողմից մշակվող սպառազինության մասով նաև, և մեր զինծառայողները ինձ մասնակցություն են ունենում նաև այդ գործերում, արդյունքները հստակ և շոշափելի են։ Առջևում դեռ քննական 2 փուլ կա։ Տեխնոլոգիական վաշտում կընդգրկվեն միայն լավագույնները, հենց նրանք էլ պարտադիր ժամկետային զինծառայության 2 տարիների ընթացքում իրենց գիտական նեղ մասնագիտական ունակությունները կփորձեն կիրառել սպառազինության և հայրենական ռազմական տեխնիկայի արդիականացման նոր նախագծերի մշակման գործում։ Զավեն Մաթևոսյան, Ֆելիքս Շախտոյան, Զինուժ։
Համարային զորակոչն ավելի թափանցիկ և ճշգրիտ անցկացնելու համար հուլիսին ստեղծվում են նաև զինակոչիկներին, նրանց ծնողների դիմումներն ու բողոքներն ընդունող քննող հանձնաժողովներ, որոնցից մեկը պաշտպանության նախարարին առընթեր հասարակական խորհուրդն է։ Տարին երկու անգամ ճիշտ զորակոչի ընթացքում գործող հանձնաժողովը ընդունում է դիմումատուներին և լսում նրանց բողոքները, ուսումնասիրում գործերը։ Հանձնաժողովի կազմում են բժիշկներ, իրավաբաններ, հասարակական կառույցների ներկայացուցիչներ։ Անհրաժեշտության դեպքում նրանք միջնորդություններ են ներկայացնում լրացուցիչ բժշկական հետազոտությունների համար։ Թե քանի բողոք դիմում է ստացել հանձնաժողովը, ինչպես կարող եք դիմել և մինչև երբ է գործելու այն, կիմանաք վարկյաններ անց Զինուժի երկրորդ տաղավարում։ Բարի երեկո Զավեն, եթերը փոխանցում ենք ձեզ։ Բարի երեկո։ Զինուժի տաղավարում այսօր հյուրընկալել ենք Պաշտպանության նախարարի խորհրդական, Պաշտպանության նախարարին կից հասարակական խորհրդի աշխատանքների համակարգող Գեղամ Հարությունյանին։ Բարև ձեզ, պարոն Հարությունյան։ Բարև ձեզ։ Զորակոչի օրերին հասարակական խորհրդի աշխատանքները բնականաբար կարելի ասել կրկնապատկվում են։ Ինչ վիճակագրություն ունենք մինչև այսօր, հիմնականում ինչ դիմում բողոքներ եք արձանագրել, որ խնդիրներն են հիմնականում հուզում զորակոչիկներին և նրանց ծնողներին։ Դուք շատ ճիշտ նկատեցիք, որ հասարակական խորհուրդը Պաշտպանության նախարարին կից անմիջականորեն ներգրավված է զորակոչի գործընթացում, և դա մենք արել ենք ձևավորման պահից սկսած 2009 թվականից, և ընդ որում ստանձնել ենք շատ պատասխանատու և կարևոր հանձնարարություն քաղաքացիների դիմում բողոքների քննարկման և լուծման հարցը։ Սա մեր պատկերացմամբ զորակոչի առաջնագիծն է, և այս ընտրությունը պատահական չէ, որովհետև այստեղ իհայտ են գալիս հասարակական տրամադրությունները, այստեղ իհայտ են գալիս զորակոչի հիմնահարցերը, և դա հնարավորություն է տալիս անհատական խնդիրներ լուծելուց զատ նաև դիտարկել ընդհանուր միտումները և ընդհանուր հարցերը, դրանք վերլուծել, ուսումնասիրել և ներկայացնել։ 2009 թվականի աշնանային զորակոչից ի վեր, սա երևի հետաքրքիր կլինի մեր հեռուստադիտողի համար, մենք ստացել ենք արդեն 2800-ից ավելի դիմում բողոք։ Պատկառելի թիվ է, ինչ խոսք, և կարծում եմ խոսում է հասարակության շրջանում քաղաքացիների մոտ, հասարակական խորհրդի, մասնավորապես քաղաքացիների դիմումներն ու բողոքները քննարկող հանձնաժողովի վստահության մասին։ Այս զորակոչին արդեն 60 դիմում ենք ստացել, քննարկել ենք 50-ը, հիմնականում դիմում բողոքները, ինչպես սովորաբար լինում է, վերաբերում են զորակոչիկների առողջական խնդիրներին, դրանք բուժ հետազոտման հարցերն են, դրանք փորձակնության հարցերն են, պիտանի է, պիտանի չէ, և այս հարցերն են, որոնցով հիմնականում դիմում են մեզ։ Մենք աշխատում ենք կանոնավոր կերպով, շաբաթը երկու անգամ գումարում ենք նիստեր, և բոլոր դիմումները, բողոքները քննարկում ենք հանձնաժողովային կարգով։ Որևիցե խնդիր չունենք այդ առումով, կսպասարկենք լիարժեք մեր քաղաքացիներին, և բոլոր դիմում բողոքները ժամանակին քննարկվեն ու լուծումներ կստանան։ Իսկ ինչ աշխատանք է իրականացնում հասարակական խորհուրդը զորակոչի մեկնարկից հետո, մինչև զորակոչի ավարտը, արդյոք կարող են զորակոչիկները և նրանց ծնողները զորակոչի ընթացքում դիմել հասարակական խորհրդին։ Անշուշտ զորակոչի ընթացքում ևս հասարակական խորհուրդը գործում է, և մենք չենք դադարեցնում մեր գործունեությունը և կենտրոնանում միայն զորակոչի խնդիրների վրա։ Հասարակական խորհրդի հովանուներով ձևավորվում է, ինչպես ասեցի, զորակոչային հանձնաժողովը, որը քննարկում է դիմում բողոքները, բայց եթե քաղաքացիները կունենան այլ հարցեր, բնականաբար մենք աշխատում ենք սովորական ռեժիմով, և հասարակական խորհուրդը իր գործառույթներն իրականացնում է։ Այլ բան է, որ հիմնականում մենք մեր ուժերը կենտրոնացնում ենք զորակոչի գործընթացի սպասարկման դաշտում։ Բնականաբար դա այդպես պետք է լինի, որովհետև այդ հանձնաժողովի անդամների մեծ մասը հասարակական խորհրդի անդամներ են, ներգրավված են իհարկե նաև պաշտպանական գերատեսչության համապատասխան կառույցների ներկայացուցիչներ, հանձնաժողովը ավելի ձեռնահաս և ավելի գործունակ դարձնելու համար, բայց էլի եմ ասում, կենտրոնանում ենք հիմնականում զորակոչի խնդիրների վրա, իսկ եթե կլինեն քաղաքացիներին հուզող այլ հարցեր, բնականաբար նույնպես։ Ասեմ նաև, որ զորակոչի գործընթացից հետո նույնպես զորակոչի հետ կապված արդեն զինծառայողների վերաբերյալ մենք ստանում ենք դիմում բողոքներ և զբաղվում ենք դրանց լուծման հարցերով։ Հենց այդ մասին էի ցանկանում հարցնել, զորակոչերի միջև ընկած ժամանակահատվածում լինում են քաղաքացիներ, ովքեր ցանկանում են հանդիպել հասարակական խորհրդի անդամների հետ, արտահայտել իրենց բողոքը և առասարակ պաշտպանության նախարարինքից հասարակական խորհուրդը։ Իր գործունեությունը սահմանափակում է միայն զորակոչի ժամանակահատվածում։ Բնավ ոչ, բնավ ոչ։ Մենք շատ
կողմ գործնայություն ենք իրականացնում, մեզ հետաքրքրում են ոչ միայն զորակոչի հարցերը, այլ նաև զինծառայության հարցերը, եւ օրինակ եթե անդրադառնանք անցյալ զորակոչի արդյունքների ամփոփմանը, ապա ցեկուցագիրը, որ մենք ներկայացրել ենք պաշտպանության նախարարին, այնտեղ կան բազմաթիվ հարցեր, որոնք դուրս են զորակոչի գործընթացից եւ շոշափում են զինծառայության հետ կապված հարցերը։ Առհասարակ զորակոչն ու զինծառայությունը սերտորեն կապված են իրար հետ, բնականաբար, ինչպես ցանկացած ոլորտ եւ գործառույթ պաշտպանական համակարգում, բայց բնականաբար մեր գործնայությունը չի սահմանափակվում դրանով։ Դուք գիտեք, կանոնավոր գործել է, եւ հուսով եմ այսուհետ նույնպես կշարունակենք այդ աշխատանքը պատմության եւ մշակույթի էջեր ծրագիրը։ Մենք շրջայցեր ստուգայցեր ենք իրականացնում զինված ուժերի զորամասերում հայտ բերելու այն հարցերը, որոնք ուսում են հասարակության, այսինքն սոցիալ-իրավական պաշտպանվածության խնդիրներն ենք ուսումնասիրում տեղում, եւ տարաբնույթ հարցեր մեր բոլոր դիտարկումներն ու վերլուծությունները ներկայացնում ենք պաշտպանության նախարարին, եւ կարծում եմ այս տարիների ընթացքում պաշտպանության նախարարին կից հասարակական խորհուրդը իր համեստ ներդրումն է ունեցել եւ օրենսդրական դաշտի զարգացման եւ ընթացիկ գործառույթների կանոնակարգման գործերում։ Եվ վերջում, կա որևէ արձագանք զորակոչիկների եւ նրանց ծնողների կողմից, ինչպես են գնահատում նրանք հասարակական խորհրդի աշխատանքը, կա վերլուծություն որևէ։ Ես կարծում եմ այն թվերը, որոնց մասին ես ասացի, ավելի քան 2800 հնդիմումներ, դրանք արդեն իսկ խոսում են այդ վերաբերմունքի մասին։ Ես պետք է ասեմ նաև, որ բողոքարկման գործընթաց մենք ըստ էության ներմուծել ենք նոր մշակույթ, հանձնաժողովը իր նիստերը գումարում է դռնբաց, լրագրողները անարգել կարող են մասնակցել մեր նիստերին, դրանով մենք ապահովում ենք թափանցիկությունը, հրապարակայնությունը այս գործընթացում, եւ ևս մեկ կարևոր հանգամանք, մենք դիմում բողոքները քննարկում ենք զորակոչիկների եւ նրանց ծնողների մասնակցությամբ։ Սա երկակի կարևորություն ունի, մի կողմից դա հնարավորություն է տալիս անմիջապես տեսնել մարդուն, լսել նրա գանգատները եւ ավելի հստակ կողմնորոշվել նրա անելիքի մեջ, կապված նրա դիմում բողոքի հետ, մյուս կողմից այն, որ նա անմիջականորեն կարողանում է փաստարկել իր դիմումը եւ բողոքը, շատ մեծ առավելություն է տալիս եւ դիտվում է շատ նպաստավոր պայման քաղաքացիների կողմից, եւ նրանք դրա համար հաճույքով օգտվում են մեր ուրեմն ծառայություններից։ Պետք է ասեմ, որ դա անընդհատ պատասխանատվություն է դնում մեր վրա այս վերաբերմունքը, եւ մենք աշխատում ենք գտնվել այդ խնդիրները լուծելու անհրաժեշտ բարձության վրա։ Շնորհակալություն, պարոն Հարությունյան։ Հիշեցնեմ, Զինուժի տաղավարում այսօր հյուրընկալել ենք Պաշտպանության նախարարի խորհրդական, Պաշտպանության նախարարին կից հասարակական խորհրդի աշխատանքների համակարգող Գեգամ Հարությունյանին։ Առայժմ։ Շնորհակալություն, Զավեն, շարունակում ենք թողարկումը։ Այս պահին առաջարկում ենք ծանոթանալ շաբաթվա լրահոսին համառոտ եւ մեկ տեսաշարով։ Այսօր առավոտյան Հայաստանի պաշտպանության նախարար Դավիթ Տոնոյանը Հայաստանում Չինաստանի ժողովրդական հանրապետության արտակարգ և լիազոր դեսպան Թիան Էրլունի և Հայաստանում Չինաստանի դեսպանության ռազմական և ռազմաօդային կծոր տավակ գնդապետ Ժան Ֆենխուայի հետ այցելել է հանրապետության զորամասերից մեկը։ Նախարար Տոնոյանը դեսպանի և ռազմական կծորը բարձրաստիճան սպաների ուղեկցությամբ շրջել են զորամասում և ծանոթացել Չինաստանի կողմից նվիրաբերված սարքավորումներին։ Պաշտպանական գերատեսչության ղեկավարը շնորհակալություն է հայտնել Չինաստանի ժողովրդական հանրապետության ակտիվ համագործակցության եւ աջակցության համար։ Հայկական երկու հանրապետությունների ռազմական համագործակցության ծրագրի համաձայն հուլիսի 3-ին Պաշտպանության բանակի այցելել զինված ուժերի գլխավոր շտաբի պետ գեներալ լեյտենանտ Արտակ Դավթյանը։ Արցախի հանրապետության Պաշտպանության նախարար, Պաշտպանության բանակի հրամանատար գեներալ մայոր Կարեն Աբրամյանի ուղեկցությամբ զինված ուժերի գլխավոր շտաբի պետը եղել է բանակային առաջնագծի մի շարք ուղղություններում, ծանոթացել իրականացող ինժեներական ամրաշինական աշխատանքներին։ Պաշտպանական գերատեսչության և ՄԱԿ-ի բնակչության հիմնադրամի Հայաստանյան գրասենյակի համագործակցության ծրագրի շրջանակում հուլիսի 2-ին Պաշտպանության նախարարության մարդու իրավունքների և բարեվարկության կենտրոնում քննարկում է անցկացվել մանկահասակ երեխաներ ունեցող կին զինծառայողների հետ։ Քննարկման նպատակն էր գնահատել մանկահասակ երեխաներ ունեցող կին զինծառայողների կարիքները, երեխաների խնամքի վերաբերյալ ծանոթանալ պաշտպանական գերատեսչությունում երեխաների խնամքի կենտրոնի ստեղծման հնարավորության վերաբերյալ նրանց տեսակետին։ Այս օրերին Սիրիայի Արաբական Հանրապետությունում, մասնավորապես Հալեպում, մարդասիրական առաքելությունն իրականացնում հայ մասնագետները։
Նրանք այս պահին գործունեություն են ծավալում մասնավորապես քաղաքին հարողական ապատդաշտերում և Հալեպի բժշկական կենտրոններում։ Այս օրերին այնտեղ գտնվող խումբը երկրորդն է, մեկնել է հունիսին և առաջիկա 3 ամիսներին կշարունակի հումանիտար օգնություն ցուցաբերել տուժած բնակիչներին։ Առաջին խումբն արդեն վերադարձել է, կազմել վիճակագրությունն ու ներկայացրել հանրապետության վարչապետին։ Այս շաբաթ առաջին խմբի հետ հանդիպմանը Նիկոլ Փաշինյանը շնորհակալություն է հայտնել հայ մասնակիցներին, կարևոր համարելով նրանց օգնությունը եղբայրական ժողովրդին։ Կառավարության ղեկավարը մարդասիրական խմբին փոխանցել է, որ այս օգնությունը, որ պատմական նշանակություն ունի, շարունակվելու է։ Տարեսկզբին Հայաստանից Սիրիա մեկնած մարդասիրական առաքելություն իրականացնող խումբը վերադարձել է ներկայացրել կատարած աշխատանքն ու արդյունքները։ Անցած ամիսների ընթացքում հատկապես մեծ ուշադրություն է դարձվել Հալեպի ականապատ գոտիներին։ Հայ մասնագետները հենց այդ հատվածներն են ուսումնասիրել ու աշխատանքային քարտեզ գծել։ Առանձնացվեց 5 հաստատված վտանգավոր տարածք։ Ընդհանուր մակերեսով 1,315,000 քառակուսի մետր։ 5 հաստատված վտանգավոր տարածք։ Դա Էլ Հուսեյնի, Դիմայի և Ռասամ Ալխուլուլու բնակավայրի շրջանում։ Այսինքն ընտրվել են այնպիսի առաջնահերթությամբ ականադաշտերը, հնարավոր ականադաշտերը, որոնք մոտիկ են գտնվում բնակավայրին։ Սիրիայի բնակիչների և տեղական ինքնակառավարման մարմինների հետ ակտիվ գործակցության արդյունքում հայկական խումբն արդյունավետ է գործել ու չեզոքացրել հնարավոր վտանգները, հեռացնելով պայթուցիկ միջոցները բնակավայրի մոտակայքից, որոնք ավելի ուշ ոչնչացվել են։ Առաջին խմբի գործն այս պահին շարունակում են փոխարինողները, որոնք Սիրիա են մեկնել մոտ 1 ամիս առաջ։ Հումանիտար ականաձեռնություն իրականացնելու ժամանակ շատ կարևոր է տեղի բնակչության համայնքի օժանդակությունը, որովհետև իրանց միջոցով ենք մենք ստանում այն տեղեկատվությունը, ինչա տեղի ունեցել, որտեղ են տեղադրվել ականներ կամ որտեղ կան չպայթած զինամթեր։ Այդ կապը հաստատվում է տեղի այ համայնքի միջոցով, եւ ամեն մի հարցում իրանց օժանդակությունը տված տեղեկատվությունը շատ կարևոր է։ Մարդասիրական խումբը նաև հսկայածավալ բուժօգնություն է ցուցաբերել տեղի բնակչությանը։ Անցած ամիսների ընթացքում կատարել են վիրահատություններ, թերապևտիկ բուժօգնություն տրամադրել, 1000-ից ավելի կլինիկա լաբորատոր հետազոտություն անցկացրել։ Հայ բժիշկների ուշադրության կենտրոնում են եղել հատկապես երեխաները, որոնք մանրակրկիտ հետազոտվել ու բուժօգնություն են ստացել։ Խմբում եղել է 8 բժիշկ, որոնք աշխատել են տարբեր հոսպիտալներում, այժմ նաև հիվանդանոցներում և այժմ նաև դարմանատանը։ Խմբի գործունեության եւս մեկ ուղղությունը բարեգործությունն էր, որի շրջանակում հանդիպումներ են տեղի ունեցել Հալեպի հայ համայնքի տուժած վայրերի բնակիչների հետ, նրանց փոխանցվել են նվերներ։ Հայկական խումբն իր առաքելությամբ վերահաստատել է մշտապես եղբայրական ժողովրդի կողքին կանգնելու և անհրաժեշտ պահին օգնության ձեռք մեկնելու պատրաստակամությունը, ընդգծելով, որ միջոցառումները շարունակվելու են նաև առաջիկայում։ Մարդասիրական առաքելությունն ավարտած և Հայաստան վերադարձած խմբին ընդունել և մատուցած ծառայությունների համար շնորհակալություն է հայտնել հանրապետության վարչապետը։ Նիկոլ Փաշինյանը նշել է, որ այս առաքելությունն առանցքային նշանակություն ունի և հայկական կողմն օգնում է նրանց, ովքեր հայոց ցեղասպանության օրերին հայ գաղթականներին ապաստան են տվել, կյանքեր փրկել։ Այս առաքելությունը նույնիսկ պատմական եմ համարում, որովհետև սա ըստ էության մեր ազգային հարգանքի տուրքի մատուցումն է Սիրիայի ժողովրդին, ովքեր 1915 թվականին հայոց ցեղասպանությունից մազապուրց մեր հայրենակիցներին ապաստան տվեցին։ Վարչապետ Փաշինյանը նաև բարձր է գնահատել Ռուսաստանի աջակցությունն այս նախաձեռնությունն իրականացնելու գործում, նշելով, որ հայկական խմբի կատարած աշխատանքի գնահատականը տալիս են նաև միջազգային հեղինակավոր կազմակերպությունները։ Մարդասիրական առաքելությանը շնորհակալություն է հայտնել Միացյալ Ազգերի կազմակերպությունը, պաշտոնական նամակ ուղարկելով Հայաստանի պաշտպանական գերատեսչություն։ Մենք իհարկե մեր դիրքորոշումը շատ հստակ ենք գծագրել, մենք Սիրիային եւ նրա ժողովրդին ցանկանում ենք խաղաղ կյանք, ցանկանում ենք, որպեսզի ճգնաժամը օր առաջ հաղթահարվի, և ցանկանում ենք, որ սիրացի ժողովուրդը օր առաջ վերադառնա խաղաղ կյանքի։ Կառավարության ղեկավարը մարդասիրական առաքելության մեկնած երկրորդ խմբին հաջողություն է մաղթել, ընդգծելով, որ այս վերաբերմունքը Սիրիայի Արաբական Հանրապետության սիրիացի բարեկամ ժողովրդի նկատմամբ չի փոխվելու և Հայաստանն ամեն ինչ անելու է հումանիտար ճգնաժամի կարգավորման օժանդակելու համար։ Դավիթ Դավթյան, Արթուր Ղարիբյան, Զինուշ։ Այս պահին առաջարկում եմ տեղափոխվել Հանրապետության ուսումնական զորամասեր։
Անցած զորակոչին այստեղ հայտնված տղաներն ավարտում են ուսումնական շրջանն ու տեղափոխվում այլ զորամասեր արդեն պատասխանատու պաշտոններ զբաղեցնելու համար։ Նրանցից շատերը լինելու են դիրքերում, առաջնորդելու են մարտական հերթապահություն իրականացնող ստորաբաժանումներին, մյուս մասը տեխնիկական գիտելիքով կառավարելու են մարտական հսկաներին։ Միջև նոր զորամասում հայտնվելն այս տղաները քնություններ են հանձնում ցուցադրում իրենց կարողությունները եւ այն գիտելիքը, որը ստացել են վերջին կես տարվա ընթացքում։ Միայն դրական գնահատականից հետո նրանք իրավունք կստանան զբաղեցնել ջոկի հաշվ արկի հրամանատարի պաշտոնը։ Քննություններն արդեն ավարտվում են։ Վերջին ստուգատեսին հետևել է նաև զինուժի նկարահանող խումբը, արձանագրել լավագույն զինծառայողների փայլուն ելույթները։ Իդեպ մինչև զորամաս մեկնելը տղաները կլինեն տանը, 10-օրի արձակուրդից հետո էլ կիրականացնեն կարևոր առաքելությունը հանրապետության բոլոր ուղություններում։ Տեղերում, աշխատ տեղերում։ Մարտական գործողությունների ընթացքում, երբ գործի է դրվում հրետանին, միմիայն ծրագրված ու ճշգրիտ հաշվարկված կրակը կարող է կատարել մարտական խնդիրը։ Հրետանային հաշվարկի յուրաքանչյուր անդամ հստակ պետք է տիրապետի իր առջև դրված խնդրին։ Ունենա ոչ միայն մասնագիտական բարձր որակներ, այլև կամքի ուժ, հոգեկան հավասարակշռություն, ֆիզիկական կոպվածություն։ Ավելի քան 5 ամիս հրետանային ուսումնական զորամասում կուրսանտ հրետանավորները նախ տեսականորեն են ծանոթանում իրենց զենքի հրետանու հետ, հետո միայն հնարավորություն ստանում այդ ամենը կիրառել գործնականում։ Ամեն ինչ ժամանակի ընթացքում հեշտ է դառնում, սկզբում ամեն ինչն էլ բարդ էր թվում, բայց հիմա մենք կարելի ասել գտնվում ենք լիովին պատրաստ վիճակում։ Հրետանավոր դառնալու առաջին քայլերն անցյալում են։ Ժամանակն է քննական հանձնաժողովին ներկայացնել ուսումնական փուլում սովորածը։ Քննությունները հանձնել ենք լավ, վերադաս հրամանատարությունն է մեր արդյունքներից գոհ է։ Քննությունները միայն մասնագիտական չեն։ Բացի դրանից, կան համազորային կանոնադրության, տեխնիկական, շարային, ֆիզիկական, գրակային, հասարակական պետական պատրաստություններից ստուգարկներ։ 5 ամիս սովորենք, հիմա արդեն վերջն է, այսօր քննությունները հանձնենք, եթե լավ հանձնենք, գնանք 10 օրյա արձակուրդի, հուսում եմ բոլորն էլ նորմալ կհանձնեն քննությունները։ Հաշվարկ ուշադրություն, մարտի։ Կուրսանտները միաբերան շեշտում են, որ հաճույքով են մասնակցել դասերին, լավ են յուրացրել նյութը, ձգտել են բարձր գնահատականների ու արել առավելագույնը լավ հրետանավոր դառնալու համար։ 6 ամսվա ուսումնական փուլը անցավ շատ հեշտ, շատ արագ անցավ, կարելի ասել չզգացինք ոնց անցավ այս ամեն ինչը։ Շատ բան ենք սովորել այս ընթացքում, կարևորը սովորեցինք մեր առարկան, մեր զենքը, մասնագիտացանք դրա մեջ, կարելի ասել լիովին պատրաստ ենք մարտի։ Ելնելով հրետանավորի մասնագիտության բարդությունից կարելի է ասել, որ հրետանավորը սովորում է ամբողջ ծառայության ընթացքում։ Ուսումնական 5 ամիսներն այս օրակնթարթ են թվում, բայց ապագա 1.5 տարիների ընթացքում այս տղաներից յուրաքանչյուրին մեր բանակի տարբեր զորամասերում վստահվելու է հրետանային հաշվարկի հրամանատարի պատասխանատու պաշտոնը։ Բնականաբար պատասխանատվությունը մեծ է, ինձ թվում է, եւ մենք փորձել ենք այս 5-6 ամիսների ընթացքում մեր ծերտել մեր ուսուցան մեր դասերը, որպեսզի կարողանանք այնտեղ պետք եղած ժամանակ մարտի դաշտում ցույց տանք մեր ընդունակությունները։ Ստորաբաժանման ընդհանուր գնահատականը որոշելու համար բացի կուրսանտական կազմի քննություններից անհրաժեշտ է նաև նրանց ուսուցանող ղեկավար կազմի հրետանավոր սպաների պատրաստության մակարդակը որոշել։ Ինչպես ցույց են տալի քննությունների արդյունքները, տարեստարի նկատում է առաջընթաց պատրաստության մակարդակի կուրսանտների եւ սպաների։ Հրետանավոր սպաներն են հանձնում են ստուգարկ հրաձգության եւ կրակի կառավարման առարկայից։ Վերջնական արդյունքները պարզ կլինի 2 օրից, երբ որ ամփոփենք ընդհանուր արդյունքները եւ կարծակի հրաման եւ մեր կուրսանտները հաջող քննությունները ավարտելուց հետո իրան հետագա ծառայությունը կշարունակեն իրաց նշանակված զորամասերում։ Պատերազմի աստված Եվրոպեների ընթացքում կարող է վճռել մարտական գործողության ելքը, յուրաքանչյուր ստուգարկ, դաշտային պարապմունք, առավել եւս մարտական ելք առաջին հերթին պահանջում է նյարդային, հոգեկան ու ֆիզիկական մեծ լարում։ Ուստի կատարելագործվելու կարիք մշտապես կա։ Գործնական, տեսական շատ պարապմունքներ եւ վստահ ենք, հարկ եղած դեպքում մեր հրետանավորները փայլուն կկատարեն իրենց մարտական խնդիրը։ Զավեն Մաթևոսյան, Արամ Սիմոնյան, Զինուժ։ Եվս մեկ ռեպորտաժ ուսումնական զորամասերից։ Այս անգամ խոսքը ոչ թե մարտական պատրաստության, տեսական ու գործնական դասերի մասին է, այլ այդ օբյեկտների արդիականացման նոր ենթակառուցվածքներով համալրելու։
Զինված ուժերի բարեփոխումների արդյունքում զորամասերում աստիճանաբար ճաշարանների և սննդի մատուցման նոր համակարգեր են ներդրվում։ Սա կարելի է բեկումնային քայլ համարել ցանկացած զորամասում, ինչը էապես բարձրացնում է սննդի սպասարկման գործընթացի որակը, ինչն էլ իր հերթին ազդում է ծառայության որակի և բարձր պատրաստության վրա։ Ուսումնական զորամասերում իրականացված այս փոփոխություններին հետևել են առաջին հերթին դրատվամիջոցների ներկայացուցիչները։ Արձանագրել են, թե ինչպես է սնունդը պատրաստվում, մատուցվում, որտեղ զինվորներն այլևս անելիք չունեն։ Իմ գործընկեր Ներսես Իվանյանը նույնպես լրագրողների շարքում էր և ներկայացնում է բանակային ճաշարանների վերակազմավորման առաջին օրինակները։ Զինվորական ճաշարանների կառավարումն ու բանակի սննդապահովման գործընթացը քաղաքացիական մասնագիտացված ընկերություններին փոխանցելու ծրագիրը Meditech ընկերության տնօրեն Նանուշ Ավան Խաչատրյանը վարչապետ Նիկոլ Փաշինյանին ներկայացրել անցած տարվա մայիսին, և ահա այս տարի կառավարության հավանության արժանացած նախագիծը առայժմ որպես փորձնական ծրագիր օրեր առաջ կյանքի կոչվեց զինված ուժերի ուսումնական զորամասերում։ Դա օպտիմալ ձևաչափ է աշխատանքի, որը ազատում է բավականին մեծ ռեսուրսներ թե բանակի, և հնարավորություն է տալիս նաև մեր գյուղային և հարակից տարածքներում աշխատատեղերի ստեղծման և բարելավման հնարավորությունը։ Զինվորական ճաշարանների արդիականացման ու կերակրատեսակների որակը բարձրացնելու նպատակով Meditech-ը ձեռք է բերել սպասքի ավտոմատ լվացման և օդի մանրիազերծման հատուկ սարքավորումներ, ընկերության աշխատակիցների առանձնակի հպարտության առարկան ձեռքբերված շոգե կոնվեկցիոն վառարաններն են, դրանց շնորհիվ ճաշատեսակները պատրաստվում են բուսական և կենդանական յուղերի նվազագույն կիրառմամբ, պահպանվում է սննդում առկա վիտամինների մեծ մասը։ Այսինքն Meditech-ը ավելորդ չի չորանում ամբողջ սխցիկի տարածքում օդի և գոլորշու փոխանակումը, կոնվեկցիան կատարվում է հավասարաչափ, և բոլոր մթերքները, բոլոր բաժինները, ասենք, տաքանում են հավասարաչափ։ Եթե մենք թավայի մեջ էլեկտրական տիտապակեինք հատ-հատ մի շարքով, այստեղ 10 գաստրոտարայով միանգամից տեղադրվում է, և շատ կարճ ժամանակ ընթացքում ինքը պատրաստվում ու դուրս է գալիս արդեն մատուցման հոսքագից։ Ի դեպ, փոփոխությանը ենթարկվել նաև զինծառայողների ճաշացանկը, շնորհիվ մենյուի բազմազանության շաբաթվա ընթացքում զինվորներին չի տրամադրվելու միևնույն նախաճաշը՝ ճաշը կամ խավարտը։ Մեր սուպերենն է փոխվել, մենք իհարկե սարքում ենք մեր հայերի սիրած սպասը, և սարքում ենք մի քանի այլ ձև ջրալի ճաշեր, այսօրվա մենյու մտնում է խարճով։ Մեկ այլ նորարարություն էր սննդի տրամադրման հոսկագծային տարբերակի կիրառումն է, այսուհետև զինվորները անհատական սկուտեղներով կմոտենան ճաշարանի աշխատակիցներին և իրենք կընտրեն նախընտրած աղցանը, առաջին և երկրորդ ճաշատեսակները։ Մոտենում է, վերցնում է համապատասխան պարագաները և շարունակում է իր ճանապարհը հոսկագծով։ Սա սալատ բարն է, մեր սառնարան է սա։ Այստեղ պահվում են սալատները, իսկ առավոտյան բաժինային կտորներով կարաքը, պանիրեն, ինչ որ պետքա, որ լինի սառը վիճակում, այստեղ նույնպես տեղադրվում է երկու տեսակի աղցան, ըստ ընտրության զինվորը արդեն ըստ իր ցանկության վերցնում է այն աղցանը, որը ինքը այդ օրը ցանկանում է ճաշակել։ Միջազգային չափորոշիչներով սպասարկում իրականացնելու նպատակով Meditech-ը արտերկրից հրավիրել է այս ոլորտի առաջատար ընկերություններից մեկի ներկայացուցիչներին, որոնք օգնում և խորհուրդներ են տալիս ճաշարանի աշխատակիցներին։ Հիմնականում հրավիրել ենք սկզբնական շրջանի համար Ռուսաստանի մասնագետներին, որոնք ունեն բավականին մեծ փորձ, Ռուսաստանը արդեն 6-ից ավելի տարի անցել է այս համակարգին, ուսումնասիրելով մեր եղած գործող խոհարարներին, օգտականներին և այլն, համակարգը մաքսիմալ ուզում ենք օգտագործենք։ Նախանշված ժամին զինվորական ճաշարան են գալիս բանակի ամենախստապահանջ համտեսները, ժամկետային զինվորները, նրանցից էլ ստանում ենք ճաշարանի մատուցած ծառայությունների և սննդի բարելավման ուղղությամբ կատարված աշխատանքի գնահատականը։ Շատ լավ է, ստանում ենք ամով ամեն ինչ, կարողանում ենք ընտրել ինչ ուտել։ Օրը 3 անգամ հաց եմ ուտում, շատ լավ սնունդ է ու շատ համեղ է, շատ լավ եմ գնահատում ու բոլոր զինվորներն էլ գոհ են, կարող ենք մորից հասնել։ Չի պատկերացնում, որ սենց ուտելիքներ կլինի, իսկապես համովա կարևոր է որակյալ։ Փորձնական այս ծրագրի հաջողության դեպքում հեռու չէ այն օրը, երբ անխտիր բոլոր զորամասերի և անգամ արտական հենակետերի սննդապահովման կազմակերպումն ու տրամադրումը կիրականացվեն մասնագիտացված քաղաքացիական կազմակերպությունները, ինչը բանակի հրամանատարության համաձայնությամբ դրական կազդի զինված ուժերի ռեսուրսների առավել արդյունավետ օգտագործման, սննդի մատուցման մշակույթի բարձրացման վրա։ Սա գործողություն է, որը պետք է կատարվի, և դա նորից բանակին հիմնական խնդիրներից չի, իր խնդիրը մեր հայրենիքը պաշտպանելն է, իր լիարժեք իր ժամանակ
ժամանակը սպառել դրա վրա եւ պետության հարկատուն էլ դառնալով զբաղված։ Ինքս ուզում եմ որ սահմաններում զինվորները զբաղվեն իրենց զինվորական գործունեությամբ։ Քաղաքացական ֆունկցիաները կկատարեն քաղաքացական կազմակերպությունները, այո, ամբողջ Հայաստանով մեկ։ Ներսես Իվանյան, Ֆելիքս Շախտոյան, Զինուժ։ Եթերում Զինուժներ շաբաթվա ուշագրավ իրադարձություններով։ Հետևեք մեզ նաև առցանց բանակային նորություններին ծանոթացեք մեր Instagram-ի էջով։ Հաջորդ հանդիպումը զինվորական կարգապահությամբ է ուղիղ մեկ շաբաթ անց նույն տեղում, նույն ժամին։ Մնացեք խաղաղությամբ և միջև նոր հանդիպում։